նեմ կանոնակարգի հիմնական բովանդակությունը նշանակությունը ինչպես նաև դրա մշակմանն ախորթող իրադարձությունները Նշեմ որ կանոնակարգը կստորագրվել է ծույլ թվականի օգոստոսի 30-ին երկու երկրների փոխարչապետերի կողմից անառադդառնալով երկու երկրների հանձնաժողովերի ստեղծման նախապատմությանը հարգեփաստել որ 21 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում 22 թվականի ապրիլի 6-ին Բրյուսելում 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ հանդիպումների ընդացքում կողմերը պայմանավորվել են ձերբերել քայլեր ձեռնարկել Հայաստան-Ադրբեջան համանային կայունության եւ անվտանգության ապահծاسման ուղղությամբ եւ ստեղծել Հայաստանի հանրապետության եւ Ադրբեջանի հանրապետության միջեւ պետական սահմանի համանացատման հարցերով երկող մանզնաժողով։ Ագումերը հաստատել են իրենց անհնարությունը Մաքի կանոնադրությանը եւ 1991 թվականի Ալմատայի հర్చակագրին, որոնց միջոցով երկու երկրներն են ճանաչել մի են միմյանց ինքնաբավականությունն ու ինքնիշխանությունը։ Ագումերը հաստատել են, որ դա հիմք կհանդիսանա համանազատման հարցերով հանձնաժողովների աշխատանքների համար այսպեսով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի ճանաչման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովը ստեղծել է Հայաստանի Հանրապետության վարչապետի 22 թվականի մայիսի 23-ի թիվ 570-ա որոշմամբ նույն օրը Ադրբեջանի Հանրապետության նախագահի հրամանագրով ստեղծվել է Ադրբեջանի Հանրապետության Եվ Հայաստանի Հանրապետության Ուսումնական համանի Համանազատման Պետական, պետական Հանձնաժողովը Հայաստանի Հանրապետության կառավարության 23 թվականի դեկտեմբերի 14-ի թիվ 2154-ա որոշմամբ հաստատվել է հանձնաժողովների միջև նիստերի եւ համատեղ աշխատանքային հանդիպումների կազմակերպման եւ անցկացման աշխատակարգը Նույն օրը նույն բովանդակությամբ աշխատակար կհաստատվել է նաև Ադրբեջանի Հանրապետության կառավարությունը։ Այսօր երկու երկրների հանձնաժողովների միջև կայացել է ռովիննա հանդիպում եւ համատեղ ստորագրվել է երկու արձանագրություն։ 24 թվականի ապրիլի 19-ի 8-րդ հանդիպման եւ մայիսի 15-ի 9-րդ հանդիպման արձանագրությունները, ինչպես նաև ստորագրվել է քննարկման առարկա հանդիսացող կանոնակարգը կազմակերտություններով մասնավորապես 24 թվականի ապրիլի 19-ի ութերորդ հանդիպման արձանագրությամբ նախատեսել են նախատեսվել են ճամանազատման գործընթացի իրականացման կարևոր սկզբունքային եւ ընթացակարգային պայմանավորվածություններ այդ թվում պայմանավորվածությունը ձեռբերվել որ ճամանազատման գործընթացում թողմերը կaraշնորթվեն Ալմատիի հర్చակագրով 24 թվականի մայիսի արձանագրությամբ հանձնաժողովները համաձայնվել են երկու երկրների միջև համանացի գծի որոշակի առանցին հատվածների նկարագրությունը, ԽՍՀՄ պլուզման պայդրությամբ գույցն ունեցող իրավաբանորեն հիմնավորված միջանրադպետական սահմանին համապատասխանացնելու նպատակով։ Համաձայն 1976 թվականի ԽՍՀՄ զինվաց ուժերի ել խաուշտաբի տեղագրական քարտեզի, որը հերթապահության ընդհացակարքի անցել 1979 թվականին։ Կանոնակարգը փաստացի ծորագրվել է 24 թվականի ապրիլի 19-ի արձանագրության հիման վրա, քանի որ արձանագրության համաձայն ողմերը պայմանավորվածություն են ձեռբերել, որ զամանազատման գործընթացում կարաշնորթվեն Ալմատիի 1991 թվականի հర్చակագրը։ Կոգմերը պայմանավորվել են նաև թվալ հիմնարար սկզբունքը համраգել կառնակարքի նախագծում։ Միաժամանակ ապրիլի 19-ի արձանագրությամբ հանձնաժողովները պայմանավորվել են կոգմերի կողմից կառնակարքի հաստատումից հետո համաձայնացնել հերթականությունը եւ շարունակել սահմանի բոլոր մնացած հատվածների ճամանազատման գործընթացը նռարյալ անկլավների եւ աքսլավների հետ կապված հարցերը։ Կանոնակարգով լիազորվում են հանձնաժողովների գործնությունների ներողություն։ Կանոնակարգով լրացվում են հանձնաժողովների գործնության իրավական հիմքերը, որոնք ուղղված են համանազատման աշխատանքների բնականոն ընթացքին։ Միաժամանակ կանոնակարգով ստեղծում են համանմերձ բնակիշների անվտանգության տնտեսական գործնությունն ապահովման և այլ նպատակներով լրացուցիչ մեխանիզմների ղեկարման հնարավորությունները, մասնավորապես համանագեցյալացման օպտիմալացման վերաբերյալ գործակալություններով։ Գործակալվում են նաև հետագայում հանձնաժողովների աշխատանքների արդյունքում երկու պետությունների միջև կնքվելիք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի մասին պայմանագրին առնչվող ընդհանցակարքային հարցերը որում հայ պետական ճամանի միջազգային իրավական հիմքերի ամրագրումը, հա անվտանգության ամրապնդման, ինչպես նաև ճամանների անկախելիության եւ տարածքային ամբողջականության ապահովման իրավական կարեւոր յերաշխիք է։ Կանոնակարգի 5-րդ ծդվացի 4-րդ մասից բխում է, որ հետագայում երկու երկրների միջև կնկվելու է պետական ճամանի մասին միջազգային պայմանագիր եւ այնն աացնելու է անհրաժեշտ ներպետական ընթացակարգեր, որից է դուժի մեջ կմտնի հասանագեցի անցման արձանագրությունն նկարագրությունը որպես այդ միջազգային պայմանագրի բաղկացուցիչ մաս։ Կանոնակարգը կայուն մեխանիզմներ, համապատասխան գործիքակազմ, ինչպես նաև ինստիտուցիոնալ հիմքի ստեղծում երկու պետությունների միջև համանային հարցերը կառավարելու համար։ Ինչպես գիտեք, կառավարության 24-ի սեպտեմբերի 5-ի 71399-ը աւորոշմամբ հավանություն է տրվել։ Կանոնակարգը վա վերահսնելու վերաբերյալ օրենքի նախագծին ի համաներդական դատարան 90 թվականի սեպտեմբերի 26-ի որոշմամբ արձանագրել է որ կառննակարգում ամրագրված պարտավորությունները համապատասխանում են հայա սահմանադրությանը ելնելով վերոնշալից խնդրում եմ ձեր դրական եզրակացությունը նախագծի վերաբերյալ ճնարակալություն ուշադրության եմ